Հունվարի 13 Հանրապետության հրապարակ, ուղիղ 20-ին մեկնարկում է Երևանի քաղաքապետարանի նախաձեռնած Ամանորի և Սուրբ Ծննդյան տոնական միջոցառումների եզրափակիչ հանդիսությունը իմ հին ու նոր նոր տարի խորագրով։ Շուրջ մեկ ամսվա ընթացքում տասնյակ համերգային ծրագրեր ու միջոցառումներ են տեղի ունեցել ինչպես Հանրապետության հրապարակում, այնպես էլ մայրաքաղաքի վարչական շրջաններում, այդ օրն էլ երևանցիներին ու մայրաքաղաքի բազմաթիվ հյուրերին տոնական բարձր տրամադրություն էին ապահովում մանկական, էստրադային ու ժողովրդական համույթներ, սիրված երգիչներ ու պարախմբեր։ Լինել եւ ժողովրդի անունից որ հնարավորություն են ձեռնում որ մեր երկերը իրենք լսեն շնորհակալություն հրաշալի աշխատանք է տանում քաղաքապետարանը շնորհավորում եմ բոլորիդ շնորհավորում եմ եւ ուզում եմ որ անկոտրուն լինենք ուժեղ լինենք որտեւ բոլորը ծառայում ենք մի բանի համար որ մեր քաղաքը իսկապես իր բոլոր էպիտետներին արժանի լինի հրաշք վարդագույն գեղեցիկ քաղաք Ազգային պարեղանակների ու տոնական մեղեդիների հնչումները օրվա խորհրդով էին համակել շատերին։ Հանրապետության հրապարակը ողջ միջոցառման ընթացքում մերթնդմերթ վերածվում էր մեծ պարահրապարակի։ Շատ լավ կազմակերպված էր ամեն ինչ, շատ հաճելի է, շատ ուրախ ենք։ Հիմա տրամադրությունը շատ բարձր է, շատ ոգևորված ենք։ Այս մեկ ամսում քաղաքի նաև մարդկանց երևանցիների տրամադրությունը շատ տոնական էր եւ բարձր։ Ես ինքս նոր եմ եկել, ուզում եմ ընդմիշտ կամ, ընդմիշտ էստեղ լինեմ։ Մեր տրամադրությունը շատ բարձր է, բոլորին նոր տարի շնորհավոր։ Հանդիսությանը մասնակցող քաղաքացիները գրեթե միաբերան փաստեցին, որ ամբողջ քաղաքում ու հատկապես Հանրապետության հրապարակում ամեն ինչ արված էր տոնական մթնոլորտ ապահովելու եւ երեխաների ամանորյա հեքիաթը իրականին մոտ դարձնելու համար։ Այս տարի բավականին լույսերն էին շատ-շատ լավ զարդարված էր Երևան քաղաքը, ոնց որ միշտ էր սիրուն, ավելի սիրուն էր այս տարի։ Այս տարի ինձ համար ավելի գեղեցիկ էր քաղաքը, լույսերը շատ գեղեցիկ։ Նաև ես դուր եկավ այս տարի Հայաստանի Հանրապետության հրապարակի տոնածառը։ Շատ հաճելի է տեսնել լուսավոր տոնական Երևանը։ Դրամատրություն է բարձրացնում ու օրից-օր ավելի լավանում է քաղաքը։ Նույնը չի միշտ դեպի առաջընթաց բան կա էլի։ Ուրախ տարի առողջ խաղաղ երկինք։ Մեր զինվորներին հատկապես շնորհավորում ենք։ Ամեն ինչի շոր կազմակերպված է, շատ հավանեցինք։ Հին տոմարով նոր տարվա ամփոփիչ միջոցառումը եզրափակվեց հրավառությամբ,